Ինչպես ստացվեց, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունից Ռուբեն Վարդանյանը հրաժարվեց, ով նրան խորհուրդ տվեց կամ հանձնարարեց անել այդ քայլը։ Ինչ երաշխիքներով, հավաստիացումներով, խոստումներով Արցախ հասավ։ Մենք արցախցիներ ենք։ Հարցերի շարքը Նիկոլ Փաշինյանը բարձրացրել էր, երբ հարցրել էին, թե բանակցությունների ընթացքում Ալիևից ուղիղ ճշտել է, թե ինչու ազատ չեն արձակվում Ռուբեն Վարդանյանն ու Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության մյուս ներկայացուցիչները։ Ով վերջում ասեց, գիտեք ինչ, մենք այդքան լավ չենք ճանաչում ինքը ով է, որովհետև ինքը ոնց որ թե այլ երկրի քաղաքացի է։ Այս հարցերին մենք ուզում ենք պատասխան ունենանք, թե չենք ուզում։ Պարզվում է, Փաշինյանի անպատասխան հարցերը նաև Բաքվին են հետաքրքրել։ Հարցակնության ժամանակ ադրբեջանցիները Ռուբեն Վարդանյանից կոնկրետ ինչ են փորձել ճշտել, հայտնի չէ։ Ամփոփելով իհարկե տարին ցաներ տարիեր եւ Արցախի նախկին պետնախարարը ընտանիքի հետ հեռախոսազանգի ժամանակ ստանալով հաստատում, որ Փաշինյանն այդպիսի հայտարարություն իսկապես արել է, խնդրել է հանրության համար բաց ձևաչափով փոխանցել իր պատասխանը։ Յուրաքանչյուր մարդ ուրիշի գործողությունների մասին դատում է, ելնելով իր կյանքի մոդելից եւ սկզբունքներից։ Վարդանյանը հիշեցնում է, որ Փաշինյանն իրեն հուզող հարցերն ուղղելու հնարավորություն ուներ 2022 թվականի նոեմբերին, իրենց վերջին հանդիպմանը։ Ամեն դեպքում գրում է, որ անգամ հիմա պատրաստ է պատասխանել վարչապետի ցանկացած հարցի։ Ցանկանում եմ վարչապետին հիշեցնել, որ 2018 թվականի գարնանը, երբ առաջին անգամ գործընկերներով 4 հոգով հանդիպեցինք նրա հետ, ես անկեղծորեն նրան 3 կետ ներկայացրի, որոնք պահպանել եմ ու շարունակելու եմ պահպանել։ Առաջին, մենք գործընկերներով չենք ցանկանում եւ չենք միջամտի Հայաստանի քաղաքականությանը։ Երկրորդ, մենք զբաղվում ենք բարեգործությամբ անկախ Հայաստանի իշխանությունների նկատմամբ վերաբերմունքից, քանի որ մենք դա անում ենք ժողովրդի համար։ Ինձ համար մարդկանց օգնելը մնում է կարևոր հարց եւ կարևոր մարդասիրական առաքելություն։ Երրորդ, միակ բանը, որ կարող է փոխել իմ այդ մոտեցումը, Արցախի ճակատագիրն է։ Ընդգծելով, որ 2020 թվականի պատերազմն ու Արցախի նկատմամբ շարունակվող սպառնալիքն իր համար շրջադարձային եղան, Վարդանյանն ասում է, որ այդ ժամանակից ի վեր իր բոլոր գործողությունները թելադրված են եղել Արցախի եւ նրա ժողովրդի ճակատագրի նկատմամբ մտահոգությամբ։ Ռուբեն Վարդանյանը միշտ է եղել Հայաստանում եւ Արցախում, Արցախում էլ է, եթե խոսքը վերաբերում է Արցախ տեղափոխվել եւ այնտեղ բնակվելու, Ռուբեն Վարդանյանը 2022 թվականի սեպտեմբերի 1-ին Արցախից իր ուղերձում ամեն ինչ բաց եւ պարզ ներկայացրել է եւ դրանից առաջ եւ դրանից հետո բազմիցս խոսել է Արցախի վերաբերյալ, որտեղ ինչ-որ պարզաբանելու հարցեր, դրա անհրաժեշտությունը չկա։ Ադրբեջանի սահմանապահներն Արցախի նախկին պետնախարարին ձերբակալեցին սեպտեմբերի 27-ին Հակարիի անցակետում։ Բաքուն Վարդանյանին մեղադրում է ահաբեկչության ֆինանսավորման, ապօրինի զինված խմբավորումներ ստեղծելու եւ Ադրբեջանի սահմանն ապօրինի հատելու շինծու հոդվածներով։ Նիկոլ Փաշինյանի անելիքը Բաքվի բանտում գտնվող մեր հայրենակիցների հետ կապված բացառապես նրանց վերադարձով զբաղվելն է եւ ոչ թե անհիմն ինչ-որ մեկնաբանություններ տալն է։ Բնական է, իշխանությունը այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ ունեն նվիրում Արցախին, պետք է նման դավադրություններով եւ լեկտի ստերով մեկնաբանություններ թողան, որպեսզի կարողանան այսպես ասած ճակերտավոր հիմնավորեն իրենց հակաարցախյան գործունեությունը, որովհետեւ պարսարս է առաջանում, եթե պարոն Վարդանյանը կամ այլ արձինք ունեն նվիրում Արցախին, ապա ինչու նույնը չեն անում մարդիկ, ովքեր պետական պաշտոններ են զբաղեցնում։ Я принял решение, понимая, какие риски я на себя беру, отказаться от российского гражданства. Վարդանյանի քայլերում ոչ բառացի, բայց ակնհայտ ռուսական հետքի մասին է ակնարկում Փաշինյանը։ 2 տարի առաջ Վարդանյանը հայտարարեց, որ հրաժարվում է Ռուսաստանի քաղաքացիությունից եւ տեղափոխվեց Արցախ։ Երևի Նիկոլ Փաշինյանը բարբերաբար ինչ-որ մարդկանց ասելով կամ ինչ-որ մարդկանց ազդեցության տակ որոշումներ կայացնում, Ռուբեն Վարդանյանը Արցախում եղած ժամանակ եղել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ իր նվիրումը իր հայրենիքին բազմից է ապացել եւ որովիցե ազդեցություն, որովիցե որ խնդիրներ չէր կարող այդ ուղղությամբ լինել։ Իշխանությունը ըստ Վարդանյանի թիմակցի նման ակնարկներով ու ուղիղ մեղադրանքներով փորձում է իր վրայից մաքրել Արցախի կորստի պատասխանատվությունը։ Մինչդեռ հանրությունը գիտի եւ պատասխանատուների և իրական նվիրյալների անունները։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։